Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ինչպես միշտ բաց TV-ն նորից ձեզ հետ է ձեր կողքին եւ մենք շարունակում ենք մեր հաղորդումները։ Իդեպ այսօր բավականին հետաքրքիր օր է մեզ հետ, մենք նախ ուղիղ կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներում գտնվող քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, որի զրույցի ավարտից հետո մենք իհարկե շարունակելու ենք բաց TV-ի տաղավարում հյուրընկալել նաև մեր մյուս հաջորդ երկու հյուրերին Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայակ Հովհաննիսյանին եւ հայկական ռազմաարդյունաբերական համալիրի երբեմնի այսպես հզոր ղեկավարներից մեկին արտակարգ եւ լիազոր դեսպան Սպարտակ Կոստանյանին։ Հիմա մենք նախ զրուցում ենք Հայկ Մարտիրոսյանի հետ։ Հայկ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ շատ դժվարությամբ հաջողվեց կապ հաստատել եւ ամենակարևորը, ինչպես միշտ դուք բաց TV-ի հետ եք։ Այսօր հասկանալի է, որ մեր հերթական բաց, անկեղծ, թափանցիկ զրույցն ենք անելու եւ հասկանալի է, որ այսօր մեր նպատակը չէ իշխանություններին կամ էլ ընդդիմությանը քննադատելը։ Այսօր մեր հիմնական նպատակը բոլորիս համախմբվելն է, այդ մասին խոսելը եւ խոսելը այն մասին, թե ինչ պիտի անենք, որ կարողանանք այսպես արժանի դիմադրություն ցույց տալ մեր ընդհանուր թշնամու նկատմամբ։ Համամիտ եք ինձ հետ։ Համամիտ եմ իհարկե, մենք ավելացնեմ, որ հավելյալ համախմբման կարիք չկա, որովհետև մենք առավելագույնս համախմբված ենք եւ հասկանում եմ, որ առանձին մարդիկ հասարակության մեջ ինչ որ փորձում են ջանքեր գործադրել եւ ցույց տալ, որ բավարար համախմբում չկա, ոչ կա ծայրահեղ համախմբում եւ դա շատ լավ է եւ կարծում եմ, որ պիտի մեր ուշադրությունը մենք բերենք այլ խնդիրների վրա, օրինակ քննարկելու շատ հարցեր, ձայն բարձրացնելու, առաջարկներ հնչեցնելու, յուրաքանչյուրս այդպես նպաստելու երկրին, որովհետեւ ես չեմ ուզում ասել երկրի իշխանությանը, այլ երկրին, որովհետև պատերազմում է երկիրը, պատերազմում է ժողովուրդը եւ իշխանությունը երկրին իմաստն է եւ աջակցենք մեր խորհուրդներով, մեր կարծիքներով երկրին այս իրավիճակից դուրս գալու համար, որովհետև շատ կարևոր է, որպեսզի լինի միտք հրապարակում, որպեսզի անմիտ հոտային, այսպես հետևում ինչ-որ կարգախոսների, որոնք կարող է գեղեցիկ լինեն, բայց բովանդակային առումով քիչ բան տան երկրին չլինի։ Այսինքն մենք ամեն ինչ անենք մտածելով, ամեն ինչ անենք քննարկելով, միաժամանակ անվերապահորեն աջակցելով մեր զինվորականությանը, ամենակարևորը մեր կռվող զինվորներին, որոնք այս օրերին ապացուցեցին, որ բացառիկ ժողովուրդ ենք մենք։ Եվ ես չեմ ուզում ասել բացառիկ բանակ, որովհետև հիմա բանակ է ամբողջ ժողովուրդը։ Եվ սա կարծում եմ մենք պետք է արձանագրենք, այս իրողությունները պետք է հասկանանք եւ ոչ թե այսպես զանգվածներին հատուկ հեզությամբ հետևենք ինչ որ այդ զանգվածների անդամների ինչ որ սահմանվող չափանիշներին, իրենց կողմից այլ բոլորս նպաստենք մեր հայրենիքի, մեր ժողովրդի հաղթանակի գործին, որը հուսով եմ տեղի կունենա։ Իրոք մենք այսօր իսկապես համախմբված ենք, Հայկ, եւ ես ուզում եմ ասել, որ պատահական չէ, որ Ադրբեջանը հասկանալով, որ միայնակ ինքը անզոր է մարտնչել Հայաստանի հետ, մեր բանակի հետ, բնական է, որ իր ավակ եղբոր Թուրքիայի օգնությամբ է փորձում ինչ-որ խնդիրներ լուծել եւ այստեղից էլ նաեւ այն դաժան հակամարտությունը, որ կա մեր եւ
թուրք-ադրբեջանական ոհմակի միջև, որոնց միացել են նաև միջազգային այդ տերորիստները։ Իդեպ այդ մասին ինչ կարող եք ասել։ Ակնհայտ է, որ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը միայնակ մարտնչեին միմյանց դեմ, Հայաստանը կունենար արագ եւ մաքուր հաղթանակ, թեև այդտեղ նույնպես որոշակի խնդիրներ կան, այն առումով, որ իհարկե մենք գիտենք, որ 30 տարի թշնամին զինվել է անվերջ, զինվել է լավագույն զինատեսակներով, վերակազմավորել է իր բանակը աշխարհի լավագույն մոդելների համաձայն եւ կատարել է ահավոր հետեւողական աշխատանք։ Մենք գիտենք նաեւ, որ հատկապես նախկին իշխանությունների օրոք ըստ էության ոչինչ չի կատարվել բանակը այսպես առաջին դասի համաշխարհային ամենաառաջադեմ բանակների հետ նույն աստիճանի վրա որակական առումով դնելու առումով եւ այստեղ կարծում եմ պատերազմից հետո շատ լուրջ խնդիրներ պետք է առաջ քաշվեն եւ այդ խնդիրները պետք է լուծվեն, ոչ թե բանակի մասով, այլ պատասխանատուների մասով դրա, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ չնայած այդ բավական լուրջ տանդեմի ագրեսիային ենթարկվելուն, մենք ունենք բանակ, մենք ունենք ժողովուրդ, մենք ունենք ռազմիկներ, որոնք աննկարագրելիորեն անվեհեր հերոսություններ են գործում, յուրաքանչյուր ոք, ով ձեռքին զենք է բռնել այսօր, յուրաքանչյուր ոք, ով ճակատամարտում է, ով ռազմաճակատում է, բացառիկ հերոս է այսօր։ Եվ այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, եւ անկեղծ ասած բավական կոմպենսացնում է սա այն տարբերությունը զինտեխնիկայի եւ 30 տարի զինված լինելու միջև, որը կա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Այստեղ բայց մյուս կողմից ես չեմ ուզենա, որպեսզի մենք որպես ժողովուրդ պաթոսախեղճ լինենք եւ անընդհատ ինքներս մեզ գովենք, մենք այն, ինչ ես ասեցի, պետք է իմանանք, բայց նաեւ պետք է հասկանանք, որ այս պատերազմի ավարտից հետո հուսանք մենք կհաղթենք, մենք հարցնել դնելու ենք չափազանց շատ եւ չափազանց շատ լուրջ հարցեր եւ դնելու ենք խնդիր ամբողջությամբ մեր հոգեբանությունը, մեր մենթալիտետը, մեր վարքագիծը կատարելապես փոխելու համար, որովհետեւ մենք նախապատերազմական շրջանում վերջին 2.5 տարիներին շատ ենք սիրում ասել նոր Հայաստանը եւ այլն, նոր Հայաստան մենք նոր պիտի կերտենք եւ ինչպիսին էլ որ լինի այս պատերազմի ելքը, այդ նոր Հայաստանը այլևս հրամայական է եւ դրա մասին մենք պիտի սկսենք մտորել եւ խորհել արդեն այսօր, որովհետեւ մենք շատ լուրջ խնդիր ունենք ինքներս մեր մտածողության հետ։ Իսկապես դա այդպես է եւ գիտես պատերազմի փաստորեն միայն երկրորդ շաբաթի ավարտից հետո միջազգային հանրությունը կարծես սթափվեց եւ հասկացավ, որ Արցախում տեղի է ունենում տեղի ժողովրդի այսպես ասած բացահայտ եղեր Թուրքիան վերադառնալով նորից հարավային Կովկաս ուզում է շարունակել դեռ 100 տարի առաջ սկսած իր ցեղասպանական քաղաքականությունը եւ մենք գիտենք, որ անգամ այն վարձկալները, որոնք Թուրքիայի կողմից բերվել են Ադրբեջան, նույնպես փորձելու են այդ ծրագիրը ի կատար ածելու, բայց մենք համոզված ենք, որ իսկապես մեր հզոր բանակը, մեր խիզախ տղաները դա թույլ չեն տալու։ Համամիտ եք։ Ես հուսով եմ, որ առաջին շարքերում կռվող թշնամու ահաբեկիչներին մեր զինված ուժերը կսատկացնեն, բայց նաև պիտի հասկանանք, որ բոլորին սատկացնել հնարավոր չի լինելու եւ հետպատերազմական շրջանում պիտի հասկանանք նաև, որ այդ մազապուրծ եղածները կամ կենթանի մնացածները խնդիր են դառնալու հենց Ադրբեջանի գլխին։ Եվ այստեղ նույնպես պիտի հասկանանք, թե թշնամին ինքն իր հետ ինչ է անում, բայց սա երկրորդական խնդիր է, խնդիրը նրանում է, որ դարձյալ ասեմ, մենք ինքներս մեզ տալու բազում հարցեր ենք ունենալու, եւ այս անգամ մենք իրավունք չունենք դրանցից խուսափելու,
մենք պետք է ուղղակի տրամադրվենք կարդինալ, արմատականապես ինքներս մեզ փոխելու եւ դառնալու պարզապես անխոցելի, թե մտածողությամբ, թե հոգեբանությամբ, թե դիվանագիտությամբ եւ թե նաեւ ռազմական առումով։ Հայկ, պետք է որ մենք ազգովի իսկապես մեկնենք ռազմաճակատ եւ ինչ կարող է դա մեզ տալ։ Շատ լավ հարց է, շնորհակալություն հարցի համար։ Ասեմ, որ ազգովի ռազմաճակատ մեկնելը մի փոքր, այսպես տարընթերցումով կարելի է ընկալել, որովհետև մենք ազգովի ռազմաճակատում ենք։ Օրինակ Սփյուռքի այն անդամները, ովքեր Սփյուռքում են, ովքեր ես ինքս ունեմ ընկերներ, որոնք տասնյակ հազարավոր դոլարների կամ 100 հազարավոր դոլարների նվիրատվություններ են արել Հայաստան համահայկական հիմնադրամին, տասնյակ հազարավոր կամ 100 հազարավոր դոլարների ապրանքներ են գնել եւ ուղարկել, եւ շատ հարազատ մարդիկ ունեմ Միացյալ Նահանգներում, որոնք պարզապես իրենց կարողության համաձայն ահռելի միջոցներ են տրամադրել։ Եվ այդ մարդիկ նույնպես ռազմաճակատում են, այդ մարդիկ նույնպես մասնակցում են պատերազմին։ Եվ ես անկեղծ ասած չեմ կարծում, որ բանակին հաց մատակարարող հացթուխը պետք է թողնի փուրը հացի եւ գնա ռազմաճակատ, որովհետեւ այդտեղ ռազմաճակատը կտուժի։ Այսինքն օգտակար գործողության գործակիցը առանձին մասնագիտությունների շատ ավելի բարձր է տեղում եւ ռազմավարական նշանակություն ունի, քան կոնկրետ խրամատ, որտեղ կարող է մի քանի թշնամի սպանել կամ մի քանի տանկ խոցել, բայց բոլոր նրանք, ովքեր գտնում են, որ իրենց տեղը ռազմաճակատում է, բոլոր նրանք, ովքեր սիրում են Հայաստանը եւ ուզում են պաշտպանել Հայաստանը, պետք է գնան։ Մյուս կողմից մի շատ կարևոր բան ասեմ նույնպես, որ այստեղ խնդիր է առաջանում նրա, որ մենք կորցնում ենք մեր երիտասարդ սերունդը եւ հատկապես այդ սերունդի սերուցքը։ Եվ այս առումով կարծում եմ պետք է մի շատ կարևոր բան ներդրվի կիրառության մեջ, դա ընդունված բան է ամենատարբեր երկրներում կա, զինծառայողներին կամ զինվորական ծառայությունից առաջ կամ ճակատ ուղարկելուց առաջ վերցնում են սերմի օրինակ եւ սերմի բանկում են պահում, որպիսի հետագայում մարդիկ կարողանան, եթե զոհվում են, կարողանան շարունակություն ունենալ։ Սա մի տեսակ այսպես թաբու թեմա է Հայաստանում կամ շատեր ուղղակի անհարմար են գտնում դրա մասին խոսել, բայց սա շատ լուրջ խնդիր է, մենք այստեղ կարծում եմ գործ ունենք անելու։ Մյուս կողմից ուզում եմ ասել, որ պատերազմից հետո լինելու է Հայաստան, լինելու է նոր Հայաստան, որտեղ ահռելի գործ է լինելու անհրաժեշտ անել, որը մենք տեսնում ենք, որ մեր քաղաքները ավերում է թշնամին, անընդհատ ռմբակոծում եւ հրետակոծում է եւ ամեն ինչ վերականգնելու, այդ թվում եւ մեր կյանքը վերականգնելու կարիք է լինելու, որտեղ չափազանց կարևոր դեր է խաղալու հասարակության սերուցքը, մտավորականությունը։ Մենք առանց այդ էլ որակյալ մտավորականության լուրջ պակաս ունենք։ Մենք ավանդաբար վերջին 30 տարիներին ունեցել ենք քծնող, անդեմ, շատ հրապարակային, անընդհատ էկրան ունեցող, անընդհատ լսարան ունեցող այսպես կոչված մտավորականություն, որը իր հիմնական ֆունկցիային հասարակությանը ծառայել եւ հասարակության շահերը ներկայացնել դավաճանած է եղել։ Հիմա մենք տեսնում ենք, որ լավագույնները նույնպես գնում են ռազմաճակատ, շատ լավ են անում, բայց նաեւ մյուս կողմից պետք է մտածենք ինչպես եւ ովքեր են մեր ժողովրդին հաղորդելու նոր ավյուն, մեր ժողովրդին հաղորդելու նոր դիմադրողականություն, հաղորդելու վերահառնելու կարողություն եւ պոտենցիալ։ Եվ այս առումով, օրինակ, եթե մեկը բացառիկ գիտնական է կամ բացառիկ ազգային գաղափարների կրող է կամ բացառիկ արվեստագետ է, ես կարծում եմ այստեղ իհարկե յուրաքանչյուրի խնդիրն է, խոսքը կամավորների մասին է իհարկե, ժամկետայինները բոլորը պետք է գնան, այդպես է օրենքը։ Ես կարծում եմ այստեղ հասարակությունը խնդիր ունի մտածելու, թե որտեղ է ուզում տեսնել կոնկրետ այդ մարդուն, բայց իհարկե այդպիսի մարդիկ քիչ են, ես չեմ կարծում, թե այդպես մեծ թվերի մասին է խոսքը, բայց այո, մենք եւ ասեմ ուրիշ բան, երբ պահը գա եւ հուսով եմ, որ դա չի գա, բայց եթե այդպիսի պահ գա, որ մենք հասկանանք, որ սա վերածվում է ուղղակի Հայաստանի լինել, չլինելու
անմիջական խնդրի, որովհետև այսպես թե այնպես պատերազմը, այս պատերազմը դրա մասին է, բայց եթե տեսնենք, որ վիճակը դառնում է ինչ որ մի պահի, կրկնեմ, հուսով եմ, որ դա երբեք չի լինի, ծայրահեղ օրհասական, ապա այդտեղ արդեն մտավորականներ, ոչ մտավորականներ, հացթուղ, ոչ հացթուղ, այդպիսի խնդիր չի լինելու։ Բոլորս գնալու ենք ռազմաճակատ։ Այսինքն, սա նույնպես պետք է հասկանանք։ Ուզում եմ իմ ասացի ամբողջ իմաստը նա է, որ մենք նաև պետք է ոչ միայն այսօրով նայենք, որովհետև պատերազմը այսօր կամ վաղը չի ավարտվելու, եթե անգամ ռազմական գործողությունները ավարտվեն։ Մեզ Աստված տվել է մի թշնամի, որը մեզ հետ է լինելու դարեր, եթե իհարկե մենք չկարողանանք կազմաքանդել իրենց երկրները ներսից։ Եվ քանի իրենք կան, քանի մենք կանք, իրենք փորձելու են մեզ ոչնչացնել։ Եվ մենք պետք է այդ մտայնությամբ տրամադրվենք եւ դրա համար մենք լինելու ենք հարատև պատերազմի մեջ, որի համար մեզ պետք են լինելու հարատև ռեսուրսներ։ Եվ այս առումով շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուրը կատարի իր դերը։ Ես կարծում եմ, որ կրկնեմ, այսօր մենք բոլորս յուրաքանչյուրը իր մասով ռազմաճակատում է եւ կրկնեմ, որ եթե Աստված չանի, պահը դառնա իրականում ծայրահեղ օրհասական, կրկնեմ, հուսով եմ դա չի լինի, ապա մեկ մարդու պես առանց բացառության, թե տղամարդիկ, թե կանայք, թե շատ երիտասարդները, թե դեռատիները պետք է գնան եւ վստահ եմ, որ կգնան ռազմաճակատ եւ զենք կվերցնեն։ Այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Իդեպ ես ուզում եմ ասել, որ իսկապես մենք հրաշալի սփյուռք ունենք եւ հատկապես Միացյալ Նահանգների սփյուռքը վերջին օրերին ցույց տվեց, որ ինքը իսկապես նույնպես ռազմաճակատում է, այդքան միասնական, այդքան պատրաստ օգտակար լինել իր հայրենիքին, մենք երևի վերջին տարիներին չէինք տեսել, բայց հիմա տեսանք, որ աշխարհասփյուռ հայությունը համախմբվել, մի բռունցք է դարձել եւ քո ասացի պես իրենք նույնպես ռազմաճակատում են եւ ամեն մեկը իր չափով փորձում է օգտակար լինել։ Այ ո՞րն է մեր սփյուռքի ֆենոմենը, ինչու՞ է այն կանում։ Չկա առանձին սփյուռքի ֆենոմեն, կա հայ ժողովրդի ֆենոմեն։ Մենք պետք է նայենք պատմական լայն կտրվածքով եւ լայն պրիզմայով։ Մենք մի ժողովուրդ ենք, որը հազարամյակներ շարունակ քաղաքակրթությունների, բայց նաեւ աշխարհագրական կարևորագույն խաչմերուկում է բնակվում, հազարամյակներ շարունակ եւ անverջ անդադար պատերազմների կիզակետում է։ Մենք պիտի ընդհանուր կոնտեքստում համատեքստում նայենք եւ հասկանանք եւ ընդունենք դա։ Մենք դա դեռևս չենք ընդունում։ Եվ այս համատեքստում մենք ձևավոր եւ քանի որ մենք քոչվոր չենք, եկվոր չենք, մենք բնիկներ ենք եւ եթե այսպես նախապատմական եզրաբանությամբ խոսենք, հողագործներ ենք, ոչ թե խաշնարածներ, այսինքն անասնապահներ, ապա մեզ հատուկ է խաղաղասիրությունը, բայց նաեւ լինելով լեռնականներ եւ լեռնային ժողովուրդ, մեզ հատուկ է անվեհեր պաշտպանությունը եւ ինքնապաշտպանության բնազդը, որը ծայրահեղ ուժեղ է զարգացած։ Իհարկե մենք ունենք նաև ինքնասպանական բնազդ նույնպես խաղաղ ժամանակներում, որովհետև խաղաղ ժամանակներում մենք, քանի որ քոչվոր չենք եւ քանի որ շատ սպეციფიկ բնավորություն եւ մենթալիտետ ունենք, մենք ամեն ինչի վրա թքած ունենք։ Մենք միայն լավն ենք ցանկանում լսել, մենք վտանգի մասին չենք մտածում, մենք չենք սիրում պատրաստվել վատ օրերի, սև օրերի, մենք ատում ենք նրանց, ովքեր զգուշացնում են վտանգի մասին, քարկոծում ենք նրանց։ Այսինքն սա ազգային մենթալիտետի առանձնահատկություններ են։ Բայց եւ մենք շատ սիրում ենք բսկտել իրար խաղաղ պայմաններում։ Բայց երբ պատերազմ է, երբ արտաքին թշնամի կա, մենք դառնում ենք ոչ միայն մի բռունցք, այլև մեկ մարմին։ Եվ մենք հասկանում ենք, որ մենք պետք է մեր բոլոր ուժերը դնենք փրկության համար։ Ես չգիտեմ լավ է դա թե վատ այն առումով, որ իմ կարծիքով լավ կլիներ, եթե մենք մշտապես այդ վիճակում լինենք, որովհետև մենք առնվազն տարածաշրջանում գիտենք մի ժողովուրդ, գոնե մեկ ժողովուրդ, որը մշտապես այդ վիճակի մեջ է։ Եվ պատկերացրեք, որ իրենք խնդիրներ չունեն հիմա։ Այսինքն իրենք հետեւականորեն լուծում են իրենց խնդիրները, իսկ մենք քանի որ խաղաղ ժամանակ անընդհատ այդպես անհոգ, շատ մեծ հոգսերի մեջ, բայց խնդիրների հանդեպ անհոգ վերաբերմունք ունենք, անլուրջ վերաբերմունք ունենք, մենք անընդհատ բախվում ենք սարդարապատների, այսինքն մեր պատմության մեջ անընդհատ հետևողականորեն սարդարապատներ են լինում։ Դա նորմալ չէ։ Եվ հենց դա նաև նկատի ունեմ ես, ասելով, որ պատերազմից հետո մենք պետք է անպայմանորեն, ինչպես հрьяաները ասեցին երկրորդ համաշխարհայինից հետո եւ արեցին, ոչ թե խոսքերի մակարդակով
օդ կրակենք եւ ասենք այլևս երբեք, այլ իրականում անենք այնպես, որպեսզի այլևս երբեք մենք չունենանք մադրիդյան սկզբունքներ, որպեսզի այլևս երբեք մենք չունենանք այնպիսի ռեժիմներ, ինչպիսիք մենք ունեցել ենք նախկինում, որպեսզի այլևս երբեք մենք տրամադրված չլինենք գնալ բանակցությունների թշնամու հետ, այս թշնամու հետ, որովհետեւ սա ֆրանսիացի, գերմանացի առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ միմյանց հետ թշնամություն անող պետությունները չեն, սա Մեծ Բրիտանիա եւ Գերմանիան առաջին համաշխարհային թշնամություն անողը չեն, երբ կարողացան հաշտվել, երբ կարողացան պայմանավորվել, հետո իհարկե եղավ երկրորդ համաշխարհայինը, ցեղասպան, այսպես երրորդ ռեյխով, բայց վիճակը փոխվեց, սա մի իրավիճակ է, երբ մեր թշնամին 1000 տարի էլ անցնի նույնն է մնալու, որովհետև այդպիսին է եւ այդ խնդիրը շատ նուրբ խնդիր է, հիմա այստեղ երկար քննարկելու ժամանակ չկա իհարկե, բայց սա պիտի մենք նկատի ունենանք եւ այո, դա մեր մենթալիտետն է, մեր հատկությունն է, որը մեզ փրկում է ծայրահեղ արհավիրքների ժամանակ, բայց նաև մեզ բերում է ծայրահեղ արհավիրքների, որովհետև ընթացիկ մենք խնդիրը չենք հասցեավորում։ Թողնում ենք, որ այն դառնա ծայրահեղ արհավիրք եւ ծայրահեղ սպառնալիք։ Հայկ, դու տեղյակ ես, որ երկու անգամ կողմերին առաջարկվեց հրադադար, բայց այդ հրադադարը պարզապես հաշված րոպեներ անց խախտեցին մեր այսօրվա թշնամիները եւ ավելին այդ Լկտի Ալիևը ամեն ինչ փորձում է գցել հայկական կողմի վրա, ասելով, որ հայերը իրենք են առաջինը խախտել հրադադարը։ Մենք հասկանում ենք, որ դա իրենց ոչն է, որ Ալիևը իր ժողովրդի տիպիկ ներկայացուցիչն է, որից ամեն տեսակի ստորություն կարելի է սպասել։ Բայց այնուամենայնիվ հրադադարը գալու է։ Եվ հիմա տեսեք, շուտով Միացյալ Նահանգներում պիտի հանդիպեն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի արտգործնախարարները Պոմպեոյի նախաձեռնությունն է։ Սա ինչ կարող է տալ ընդհանրապես։ Տեսեք, նախ կարծում եմ, որ Թուրքիան վիժեցրեց հրադադարը, մարդասիրական կարճ հրադադար էր, բոլորս էլ հասկանում ենք, որ տրամաբանորեն կարող է տևել 1-ից 3 օր, մաքսիմում միգուցե 1 շաբաթ մաքսիմում, բայց անգամ 1-ից 7 րոպե չտևեց։ Եվ հասկանում ենք, որ դա վիժեցրեց Թուրքիան Ռուսաստանին ապտակելու եւ շանտաժի նպատակով, որովհետեւ միջնորդը եւ երաշխավորը Ռուսաստանն էր։ Եվ ինչպես անգլերենով են ասում, որը ռուսերենում էլ կա այդ համարժեք բառը, պրեստիժի խնդիր էր Ռուսաստանի, եւ հասկանալի է, որ Թուրքիան դա արեց զուտ քաղաքական նկատառումներով, որպեսզի Ռուսաստանին ցույց տա, որ ինքն է վերահսկում իրավիճակը եւ առավել մեծ խաղակարտեր ստանա Ռուսաստանի հետ իր ներքին, այսպես, գործերի մեջ։ Ինչ վերաբերում է Պոմպեոյի միջնորդությամբ կազմակերպվելիք հանդիպմանը, ապա դա իհարկե Միացյալ Նահանգների պրեստիժի խնդիրն է եւ այս պարագայում, եթե վերլուծենք սուտ քաղաքագիտական առումով, Միացյալ Նահանգները փորձում է ցույց տալ, որ ինքը կարող է անել մի բան, որը Ռուսաստանը չի կարող անել։ Ընդ որում այսօր Սպիտակ տանը կա մի վարչակազմ, որը անչափ կարևորում է եւ սիրում է ցույց տալ, որ ինքը միջազգային հարաբերություններում կարող է ամենատարբեր կողմերի ստիպել եւ միջնորդ հանդիսանալ խաղաղություն հաստատելու կամ խաղաղության նման ինչ որ տարեր process-ի մեջ մտցնելու գործում։ Դա այս վարչակազմի կոնկրետ մոտեցումն է եւ մենք դա տեսել ենք մի քանի առիթներով, հատկապես վերջին ամիսներին արաբա-իսրայելական հարաբերությունների հաստատման համատեքստում, երբ Իսրայելը եւ Սաուդյան Արաբիան, Իսրայելը եւ Միացյալ Էմիրությունները, Իսրայելը եւ Բահրեյնը իրականում գաղտնի բանակցություններ էին տանում եւ պլանավորում մերձեցվում, բայց Սպիտակ տունը ցանկացավ նույնպես մաս ունենալ դրանում եւ ամերիկյան հասարակությանը ցույց տվեց, որ իբրև թե նախաձեռնությունը իրենից է գալիս եւ ինքը արեց։ Սա այս վարչակազմի քաղաքական գծին շատ բնորոշ բան է։ Եվ ես անկեղծ ասած հրադադարներին կարևորություն չեմ տալիս, ինձ համար հայ-ադրբեջանական հրադադարը միայն մի կարևորություն ունի անձամբ ինձ համար, դա հայ զոհված նահատակների դիակները հետ բերելն է եւ գերիների հնարավոր փոխանակությունը, որպեսզի մեր գերիները վերադառնան մեզ մոտ, միայն դրանում է կարևորությունը։ Ես գիտեմ, որ որևէ հրադադար երկար չի տևելու, ես գիտեմ, որ ադրբեջանցիների եւ թուրքերի հետ որևէ պայմանավորվածություն երբևէ չի պահվելու
Ես գիտեմ, որ որևէ համաձայնություն, որևէ բան, որը հակասում է իրենց երազանքին ոչնչացնել Հայաստանը, չի լինելու, եթե Հայաստանը չհաղթի։ Այսինքն դա նշանակում է, որ մենք որպես հայ ժողովուրդ չունենք այլ ընտրանք, քան հաղթելը։ Եվ իմ համոզմունքն է, որ մենք չպետք է երբևէ բանակցենք, մենք չպետք է երբևէ լուրջ վերաբերվենք որևէ հրադադարի, անգամ զինադադարի, գիտենք, որ դրանք տարբեր բաներ են, եւ հատկապես որևէ փաստաթղթային պայմանավորվածության կամ որևէ բանակցության, որը կարող է լինել կամ հուսամ չի լինի Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ։ Դրանք այն կողմերը չեն, որոնք երբևէ հարգում են իրենց պայմանագրերը, եւ եթե մենք որոշակի պարզագույն իմաստնություն ունենք, ապա մենք կվերցնենք քարտեզը եւ կնայենք եւ կտեսնենք, որ մեծ Թուրանի ճանապարհին, որը այսօր թուրքական եւ ադրբեջանական երազանք է, կանգնած է միայն եւ միայն Հայաստանը այս պահին։ Եվ դրանից հետո իհարկե կանգնած է Ռուսաստանը, բայց ամենաառաջնային խնդիրը Հայաստանն է։ Եվ իրենց երազանքն ու նպատակն է ոչ թե Արցախը վերցնել, Հայաստանի մի մասը, ոչ թե անգամ Զանգեզուրով միավորվել, այլ իրենց երազանքն է մեզ ամբողջությամբ ոչնչացնել, տիրանալ Հայաստանին եւ դարձնել մեկ միասնական Թուրան։ Եվ ըստ էության թուրքական երազանք կա տարբեր փուլերով, առաջին փուլով Ադրբեջանի հետ մեկ միասնական պետության ստեղծումն է։ Թե ինչպիսի դիվանագիտական կամ քաղաքական ձև դա կընդունի, դա այլ խնդիր է։ Հիմա մենք կանգնած ենք այդ ճանապարհին, իրենց ճանապարհին եւ խանգարում ենք իրենց կառուցել այդ ճանապարհը։ Եվ ասեն, որ մենք պետք է մշտապես խանգարենք եւ պետք է ճանապարհը քանդվի եւ մենք պետք է մնանք եւ մենք պետք է ընդհակառակը ընդլայնվենք։ Մենք պետք է դա անենք։ Կկարողանանք թե չէ, այլ խնդիր է, հուսով եմ կկարողանանք։ Եվ պետք է մենք փոխենք նաեւ մեր գլոբալ մտածողությունը պատմական առումով, որովհետեւ ես գիտեմ, որ հասարակության մեջ կան ոմանք, չեմ ուզում ասել շատերը, կան ոմանք, ովքեր ասում են, որ իսկ ինչի չպայմանավորվենք իրենց հետ, ինչի չփորձենք խաղաղության հասնել եւ այլն, որովհետեւ դա ապուշություն է։ Իրենց հետ պայմանավորվելը ապուշություն է։ Անհնար է որևէ բան պայմանավորվել իրենց հետ, անհնար է իրենց ստիպել փոխել իրենց գերագույն երազանքը։ Եթե մենք մի բան զիջենք, մենք զիջելու ենք մնացածը, որովհետեւ իրենց ելակետային, ելքային շատ ավելի լավ դիրքեր ենք տալու իրենց երազանքի մնացած կետերն իրագործելու համար։ Տեսեք, եկել են իրենք Ալթայից, եկել են բոլորովին իրենց չպատկանող, մայրցամաքի բոլորովին մեկ այլ ծայրում գտնվող մի տարածք, որը Հայաստան եւ Բյուզանդիա էր, եւ տիրացել են այդ տարածքին, ոչնչացրել են տեղաբնիկ ժողովուրդներին եւ ստեղծել են հայրենիք։ Իսկ ինչու ենք կարծում, որ հիմա իրենք չունեն նպատակ այս մնացյալ տարածքը նույնպես, որը իրենց չի հաջողվել սեփականեցնել, անել։ Այսինքն մենք պետք է ավելի լայն պատկերում նայենք եւ հասկանանք, որ մենք ինչ էլ անենք, մենք ինչ էլ պայմանավորվենք, ինչպիսի Լավրովյան պլանների էլ համաձայնենք, դա կարող է ունենալ 3 օրվա կյանք, կամ պատկերավոր ասած 3 օրվա։ Իրենց նպատակն է մեզ ոչնչացնելը եւ ամբողջ Հայաստանին տիրանալը։ Սա մենք պետք է հասկանանք։ Գիտես, վերջին շրջանում հաճախակի է հնչում նաև միջազգային հանրության կողմից այն կարծիքը, որ ժամանակն է, որ աշխարհը ճանաչի Ղարաբաղի անկախությունը։ Սա ինչ կարող է մեզ տալ։ Ոչինչ։ 0։ Ես հաճախ եմ հարցնում մարդկանց, ովքեր ասում են Արցախի անկախությունը ճանաչելը առաջնային կարևորություն է։ Ես ուզում եմ հարցնել. Իսկ ինչ է դա մեզ տալու, պատասխանը մեկն է, անվտանգության երաշխիքներ։ Ես անկեղծ ասած ապշում եմ այդ պատասխանից, որովհետև աշխարհում չկան անվտանգության երաշխիքներ, քաղաքագիտության մեջ դա գոյություն չունեցող մի հասկացություն է։ Դա դասագրքերում գրում են այսպես ստանդարտ, ինչ որ հիմար գիրք կազմողներ, հիմար ուսանողների համար։ Բայց իրական քաղաքագիտության մեջ եւ իրական քաղաքականությունում հայտնի է, որ չկան երաշխիքներ, որևէ երաշխիք երբևէ չի աշխատում եւ կամ ունի որոշակի ժամկետ։ Օրինակները անհամար են։ Մեկ եւ երկրորդ ամենակարևոր կետը, ես ուզում եմ հարցնել, որ երկրին է ճանաչումը տվել անվտանգության երաշխիքներ։ Աշխարհում բոլոր ագրեսիաները, բոլոր երկրների դեմ հարձակումները
տեղի են ունեցել միջազգայինորեն ճանաչված ՄԱԿ-ի անդամ հանդիսացող սուվերեն պետությունների վրա, ընդ որում շատ ավելի ուժեղ եւ հզոր, քան կարող է լինել Արցախը, քան Հայաստանն է։ Եվ այս ապուշությունը պետք է մենք մեր գլխից հանենք ուղղակի։ Սա մեկ, երկրորդ հերթին մենք անընդհատ կրկնում ենք անկախություն, մենք մեզանից հեռացնում ենք Արցախը մեր մաս հանդիսանալու հեռանկարը, մենք բարդացնում ենք, մենք ընդունում ենք, որ Արցախը դրանով ըստ էության ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա որոշել է ինքնորոշվել Ադրբեջանից, այսինքն մենք ընդունում ենք, որ Արցախի իրավական կարգավիճակի պատմությունը սկսվում է Կավբյուրոյի որոշումից եւ 23 թվականին Ստալինի ձեռքով Ադրբեջանին հանձնելուց, թքելով այն փաստի վրա, որ Արցախը ուտիքը պատմական եղել են միջազգայինորեն ճանաչված Հայաստանի առաջին հանրապետության մաս, հետևաբար օրինականորեն հանդիսանում են այսօրվա Հայաստանի հանրապետության տարածք, մոռանում ենք նաև, որ Ադրբեջանը ինքն իրեն հռչակել է Ադրբեջանի առաջին հանրապետության տարածք մաս, այսինքն ավելի շուտ առաջին հանրապետության իրավահաջորդ, եւ մոռանում ենք, որ առաջին ադրբեջանական հանրապետության մեջ Արցախ չի եղել։ Անկամ բոլշևիկյան առաջին մի քանի այսպես ամիսների տարիների ընթացքում Արցախը Ադրբեջանի կողմից, խորհրդային Ադրբեջանի կողմից ճանաչվել է որպես խորհրդային Հայաստանի մաս։ Հիմա ունենալով այսպիսի լուրջ ազգերի լիգայի որոշում, Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռ, առաջին հանրապետության մաս, մենք Լևոն Տեր-Պետրոսյանի ջանքերով եւ գաղափարախոսությամբ թքել ենք այդ հանգամանքի վրա եւ մինչեւ հիմա մեզ թույլաtsնում ենք այն աստիճան, որ Բայդենը հայտարարում է, որ հայամետ հայտարարություն է անում եւ ասում է, որ պետք է Ադրբեջանը դադարեցնի իր հարձակումը եւ այլն, լիովին հայամետ հայտարարություն, բայց մյուս կողմից ասում է այն, ինչ մենք ինքներս ըստ էության քաջալերել ենք ուղղակիորեն կամ անուղղակիորեն, որ 7 շրջանների այսպես կոչված օկուպացիան եւ ինքը օգտագործում է այդ բառը, չի կարող շարունակվել, հայերը պետք է դա հասկանան։ Ինչու՞, որովհետեւ մենք ինքներս ընդունել ենք հանիրավի, այսինքն ապօրինաբար ինքներս ընդունել ենք, որ դա մեր տարածքը չէ, 7 շրջանների մասին է։ Այստեղ մենք պիտի հասկանանք, թե մենք ինչ ենք անում Արցախի անկախության ճանաչմամբ։ Արցախի անկախության ճանաչմամբ այդ տարածքների վրա մենք չենք կարող ճանաչել անկախություն, որովհետև դրանք մենք այնպես ենք արել, որ 30 տարի, որ միջազգային հանրությունը ճանաչում է որպես Ադրբեջանի տարածք։ Մեկ, երկրորդ հերթին, ինչպես են ինքնորոշվելու այդ տարածքում, եթե հայեր այդտեղ խորհրդային շրջանում հայերից մաքրված է եղել հատուկ, եւ երրորդ հանգամանքը այն է, որ ով է ճանաչելու Արցախի անկախությունը։ Թուրքիայի պես հզոր պետությունը անեքսիայի է ենթարկել Կիպրոսի հյուսիսային հատվածը 70-ականներին, սուվերեն իմիջիայլոց հիշեցնեմ, ճանաչված սուվերեն եվրոպական պետություն Կիպրոսի կեսը գրավել է Թուրքիան։ Ճանաչված պետություն, սուվերեն պետություն, նշեմ, գրավել է եւ ճանաչել է ինքը։ Եվ պատկերացրեք, որ Թուրքիան ունենալով բազում դաշնակիցներ աշխարհում, ներառյալ Միացյալ Նահանգները, չի կարողացել հասնել նրան, որ որևէ մեկ այլ պետություն բացի իրենից ճանաչի Հյուսիսային Կիպրոսի անկախությունը եւ Հյուսիսային Կիպրոսը դառնա միջազգային իրավունքի օբյեկտ եւ միջազգային քաղաքականության եւ դիվանագիտության սուբյեկտ։ Դա չի հաջողվել ոչ մեկի։ Հիմա շատերը բերում են Կոսովոյի եւ Թիմորի օրինակները, ասեն, որ Թիմորը բացարձակ օկուպացիայի էր ենթարկվել Ինդոնեզիայի կողմից եւ ապա օկուպացվեց եւ այստեղ միջազգային հանրությունը այլ ընտրություն չուներ, մանավանդ էթնիկ կոնֆլիկտները շարունակում էին անվերջ, մյուս կողմից Ինդոնեզիային ձեռնտու էր դադարեցնել վերջապես կոնֆլիկտները, որովհետեւ մաշում էր երկիրը սարսափելի կերպով, իսկ ինչ վերաբերում է Կոսովոյին, շատ պարզ իրականություն կա։ Կոսովոյի անկախության եւ մասնակի ճանաչման խնդիրը առաջ է քաշել Միացյալ Նահանգները եւ Թուրքիան։ Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի նախաձեռնությունն էր ստեղծել Կոսովո, որովհետեւ իրենք համարում էին, որ դա բխում է իրենց անմիջական շահերից ի հակառակ Ռուսաստանի։ Մենք պիտի այս ամենը հասկանանք եւ հիմարություններ դուրս չտանք Կոսովոյի մասով, Արևելյան Թիմորի մասով եւ այլ այսպես օրինակների առումով, իմիջիայլոց հիշեցնեմ, որ Կոսովոն, անգամ Կոսովոն, ոչ բոլոր երկրներն են ճանաչել,
Բավական քիչ երկրներ են ճանաչել եւ Կոսովոն այդպես էլ չի դարձել միջազգային իրավունքի անդամ։ Մինչդեռ միջազգային հանրության լիակատար անդամ, մինչդեռ երկրի տարածք հայտարարելը համաձայն այն լրջագույն միջազգային փաստաթղթերի, որոնց մենք տիրապետում ենք եւ առաջին հանրապետությանը հղում անելով, եւ տարածք հայտարարելով քո տարածք, դա ճանաչում չի պահանջում, դա չի պահանջում աջ ձեռքով ձախ ականջը քորել, դա չի պահանջում եւ հայերը վախենում են մեր քաղաքական միտքը տգետ տխմար մի բան է անընդհատ ասում, պատճառաբանում, որ մեզ կդնեն սանկցիաների տակ եւ այլն։ Դուք ապուշ եք, այսինքն այդպիսի բան ասողներին եմ դիմում։ Դուք իրոք ապուշ եք, դուք չեք տեսնում ինչպիսի հակամարտկային պատերազմական հանցագործություններ է գործում Ադրբեջանը եւ որևէ սանկցիաներից ոչ վախենում է, ոչ դրանք լինում են։ Եվ պետք չի ասել, որ նավթային տերություն է դրա համար։ Ոչ այդպես չի։ Բազում երկրներ կան, որոնք Ադրբեջանին բարեկամ չեն, բայց միևնույն է, սանկցիաներ չեն դնելու։ Սանկցիաներ դրվում են միայն այն դեպքում, սա հստակ մենք պիտի հասկանանք, երբ աշխարհի խոշոր գերտերություններին հատկապես խոսքը վերաբերում է Միացյալ Նահանգներին, որտեղ սանկցիաների գծով Միացյալ Նահանգները ունի մոնոպոլ աշխարհում։ Միացյալ Նահանգների սանկցիաներն են ամենակարևորը։ Հետո Եվրամիության։ Սանկցիաների գծով դրվում են սանկցիաներ միայն այն պարագայում, երբ ոտնահարվում են Միացյալ Նահանգների եւ Եվրամիության շահերը։ Արցախը միացնելով Հայաստանին եւ հայտարարելով վերամիավորման մասին, պետք է ապուշ լինել, որպեսզի մտածել, որ Միացյալ Նահանգները կամ Եվրամիության շահերը կոտնահարվեն։ Ընդհակառակը, շատ առումով դա վերջին հաշվով ձեռնտու կլինի Միացյալ Նահանգներին եւ Եվրամիությանը։ Եվ սա մենք չենք հասկանում, որովհետեւ մենք ունենք տգիտագույն քաղաքագիտական միտք, որը ծնվել է 30 տարի առաջ, որը սնվել է տերպետրոսյանական գաղափարներով եւ որը ողջ առողջ կենթանի է եւ դեռ մարտնչում է մեր օրերում։ Եվ այս քաղաքագիտական եւ քաղաքական միտքն է, որ պետք է ոչ միայն սպանել, այլև սատկացնել մեր մեջ։ Եղավ Հայկ, շնորհակալություն հերթական բաց զրույցի համար։ Ես մեր հեռուստադիտողներին ասացի, որ ձեզ հետ մեր հեռավար տարբերակով զրույցից հետո բառացիորեն 1-2 ժամ անց մեր տաղավարում հյուրընկալելու ենք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայակ Հովհաննիսյանին եւ իսկապես մեր ռազմա արդյունաբերական համալիրի դեռ խորհրդային տարիների լավագույն ղեկավարներից մեկին Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Սպարտակ Կոստանյանին, այնպես որ դուք էլ Հայկ դիտեք այդ հաղորդումը, մեր հեռուստադիտողներին կոչ եմ անում հետևել մեր ծրագրերին, որովհետեւ բաց TV-ն միշտ ձեզ հետ է։ Շնորհակալություն Հայկ։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, մենք հեռավար տարբերակով զրուցում էինք Միացյալ Նահանգներում գտնվող քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։